Պարոն Բաբայան, երկրում շուտով տեղի ունենալու արտերտ խորհրդանակընտրություններ, դուք ինչպես եք գնահատում ընդհանուր իրավիճակ, ինչ սպասելիքներ, հետևանքներ եք տեսնում, ինչ զարգացումներ? Ես կարծում եմ, որ ամենակարևորը շատ լուրջ մոտենալն այդ ընտրություններին և առաջին հերթին ընտրողների կողմից։ Սթափ գնահատել բոլորի ծրագրերը, այն կադրային քաղաքականությունը, որը պատրաստում են անել, ավելի շատ մտածել ուղեղով, քան այսպես ասած զգացմունքայնության հետևից ընկնել։ Վերջ-վերջո մենք պետք է հասկանանք, որ ժողովուրդը չի կարող պերմանենտ զբաղվել ընտրություններով հա ամեն տարի, և որպեսզի մենք դրան անդրադառնանք 4 կամ 5 տարին մեկ, ինչպես ընդունված է, և յուրաքանչյուրս կարողանանք զբաղվել մեր գործերով, հասկանանք, որ ընտրում ենք ոչ թե փրկիչներ, ոչ թե թագավորներ, այլ կառավարիչներ։ Եվ այստեղ շատ կարևոր ինչքանով են այդ կառավարիչները լինելու ռեալ մտածող, ինչքանով են իրենք լինելու պրոֆեսիոնալ։ Ես չեմ կարող ասել, որ 100%-ով համոզված եմ, որ ընտրությունները կկատարենք այսպես ասած սթափ մտածելով, բայց հույս ունեմ։ Ինչու եք այդպես մտածում։ Դեք, որտեղ ցավոք սրտի մեր փորձը ցույց է տալիս, որ մենք ավելի շատ առաջնորդվում ենք ուրիշ սկզբունքներով, հա, և էմոցիոնալ, և մենք գիտենք նախկինում պարզապես որոշակի զանգված փող էր աշխատում, ճիշտ է, մեկ օրվա փող, մոռանալով, որ ընտրում է 5 տարվա իշխանություն։ Այս պարագայում ես կարծում եմ, պատմությունը պետք է լավ դասատու լինի մեր համար։ Հիմա մնում է, որ մենք լավ աշակերտ լինենք և սթափ գնահատենք յուրաքանչյուր քաղաքական ուժին, որպեսզի հասկանանք, որ վերջ-վերջո պատասխանատվություն կրում է ոչ միայն այն քաղաքական ուժը, որ կգա իշխանության, այլ նաև մենք, ընտրողներս, որտեղ բոլոր դեպքերում մենք ենք դա ընտրում։ Սա շատ կարևոր է, որտեղ պատասխանատվությունը դա տիրոջ զգացողությունը։ Եթե մենք այս երկրի տերն ենք, և եթե իսկապես չենք ընտրում մեզ թագավոր, արքա, իմպերատոր, ինչպես ուզում եք ասել, ուրեմն նաև պետք է այս տիրոջ մոտեցումով, սա մեր երկիրն է, մենք սրատերն ենք, և մենք շատ լուրջ ենք մտածում, թե ով է կառավարելու առաջիկա 5 տարում մեր երկիրը։ Ես այդ հույս ունեմ։ Պարոն Բաբայան, արդեն մասամբ պարզ է այն կուսակցությունները, որոնք մասնակցելու են առաջիկա ընտրություններին, ինչպես մերժեցինք նախկիններին, այդպես էլ նախկինները կրկին կարծես թե գլուխ են բարձացել և ուզում են հետ վերադառնալ, և երկրի վերականգնումը, փրկումը տեսնում են իրենց վերադարձի մեջ, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանը, մասնակցելու է նաև հանրապետական կուսակցությունը, այս սրա վերաբերյալ ձեր դիրքորոշումը ինչպիսին է։ Ես չեմ կարծում, որ անձերին կարելի է մերժել մեկնդմիշտ, կարծում եմ, որ կարելի է մեկնդմիշտ մերժել համակարգը, սա շատ կարևոր է, որտև եթե մենք մերժում ենք միայն անձերին, շատ հավանական է, որ համակարգը կմնա, բայց կգան պարզապես նոր անձեր։ Դեռ 3 տարի առաջ, երբ հիշում եք, մերժիր Սերժին կարգախոսով էին մանգալիս մարդիկ, ես ասում եմ, որ խնդիրը Սերժին մերժել չի, խնդիրը համակարգի մերժումն է, և ես ինքս քրիստոնյա մարդ եմ, և հասկանում եմ, որ որևէ մեկին չի կարելի զրկել հնարավորությունը տապաշխարելու, սա էլ է շատ կարևոր։ Ես ցավոք սրտի շատ քիչ եմ տեսնում խոստովանություններ, հա, կամ ապաշխարանք, ինչպես ուզում եք ասել, անցած մեր այդ 30 տարվա պատմության վերաբերյալ։ Սա արդեն որոշակի կասկած է ներշնչում, որտեղ երբ որ փորձում են հիմնավորել, որ մեր ժամանակ ամեն ինչ լավ էր, հիմա ամեն ինչ վատ է, կամ հիմա ամեն ինչ լավ է, նա ժամանակներում ամեն ինչ վատ էր, սա հավատ չի ներշնչում։ Ես կողմնակից եմ համակարգային փոփոխությունների, ընդ որում կարծում եմ, կան շատ կարևոր հարցեր, որոնք այսօր Հայաստանի առջև կանգնած են, և
Հարցերից ամենակարևոր ինչպես անենք, որ վերականգնենք մեր երկրի ինքնիշխանությունը, սուվերենությունը, որը իրականում վտանգված է։ Անկեղծ խոսենք, որ մենք նաև մեր բնակության անվտանգությունը վստահել ենք ուրիշ երկրներին։ Սա շատ վտանգավոր է, որտեղ այդ ժամանակ արդեն ոչ թե քո հետ են փորձում խոսել և ընդհանուր եզրեր գտնել, այլ նրա հետ, ում դու դա ում դու ստանձնել ես այդ պարտականությունները և դու չգիտես, թե նա ինչպես է վարվելու։ Սա շատ կարևոր հարց է։ Եթե մի քիչ հետ գնանք, անդրադառնանք նախորդ ասացից, հա, երկրի տերը լինելու, դա նշանակում է ճակատագրի տերը լինելու, դա նշանակում է ինքնուրույն լուծել քո երկրի հարցերը։ Եվ այստեղ չկա ոչ հավերժական թշնամի, ոչ հավերժական բարեկամ, ամեն ինչ կախված է նրանից, թե ինչ է պահանջում այս պահը կոնկրետ, ինչ է պահանջում քաղաքական իրադարձությունները ոչ միայն մեր երկրում, այլ նաև ամբողջ աշխարհում, և ամեն ինչ անել միայն ու միայն մի սկզբունքից ելնելով, որպեսզի դա լավ լինի մեր բնակության համար, մեր երկրի համար, մեր բնակության անվտանգությունը ինչպես ենք մենք ապահովում։ Կարծում եմ, սա ևս շատ կարևոր հարց է։ Պարոն Բաբայան, այսօր մեր երկրի համար մեկ խնդիրը անվտանգությունն է, հա՞, Սյունիքի հետ կապված, Արցախի հետ կապված, այս ամենի ներքո արդյոք պետք էին մեզ արտահայտ խորհրդանական ընտրություններ և արդյոք ժողովուրդը պատրաստ է լսել քարոշչական ելույթներ, նորից խոստումներ, արդյոք պատրաստ է այս ամենը լսել և գնալ ընտրությունների այս ամենից հետո։ Ինտեղ ժողովրդի մի մասնիկն էլ ես եմ, և ես երբեք ինձ ավելի բարձր չեմ դրել, քան ժողովուրդը։ Ես կարծում եմ, ժողովուրդը կարող է սխալվել, նման դեպքեր եղել են պատմության մեջ, նույն նացիստական Գերմանիայում, որտեղ ընտրությունների արդյունքում Հիտլերը եկավ իշխանության։ Կարծում եմ, ժողովուրդը պատրաստ է այնքանով, ինչքանով նա կհամարի, որ իրականում նա պատրաստ է։ Ոչ ոք չի կարող հատուկ պատրաստել ժողովրդին։ Սա յուրաքանչյուրի հարցն է, յուրաքանչյուր անհատի մոտեցման հարցն է, յուրաքանչյուրի կրթվածության և զարգացության հարցն է, որտե վերջ-վերջո, եթե մենք ուզում ենք ունենալ կիրթ, բանիմաց իշխանություն, մենք ինքներս այդպիսին պետք է լինենք։ Իշխանությունը այնպիսին է, ինչպիսի պահանջներ ենք մենք ներկայացնում։ Բոլոր դեպքերում յուրաքանչյուր իշխանություն փորձում է գրավել ընտրողների ձայները, ելնելով նրանից, թե ինչ պահանջ է ներկայացնում ընտրողը։ Եթե ընտրողի պահանջը լինում է շատ ցածր, էմոցիոնալ դաշտում, հաղհոյանքի, օրհնանքի դաշտում, ապա այսօր կատարվում է մեր երկրում, հա՞, հիմնականում, այո, բայց գիտեք ինչ, այ սոցհարցումները ցույց են տալիս, որ 40%-ից ավել դեռ չի կողմնորոշվել։ Ես կարծում եմ, այդ 40%-ից ավել այն մարդիկ են, որոնք սպասում են նախընտրական շրջանի սկզբին։ Բաբան, հիմա այսպիսի մի բան կա, որ ժողովուրդը պետք է ընտրություն կայացնի նախկինների և ներկաների միջև, շատերը հենց անձնավորում են, հա, Նիկոլ Փաշինյանի և Ռոբերտ Քոչարյանի միջև, այս ամենը դուք ինչպես եք դիտարկում, և խոսում են ոչ արդար ընտրություններ անցկացնելու մասին, արդյոք այս իշխանությունը պատրաստ է անկեղծիկ ընտրություններ իրականացնել։ Զարանում եմ ասել, որտեվ էլի արդար ընտրությունների անցկացումը ևս կապում է մեր հետ։ Մենք կարող ենք իհարկե շատ մեղադրել նախորդ իշխանություններին ընտրություններ կեղծելու կամ գումար բաժանելու մեջ, բայց խոստովանենք, որ մենք դրան աջակցում էինք, այդ գումարը վերցնելով, աչքներս փակելով։ Ես չեմ կարծում, որ ընտրությունը պետք է կատարվի միայն այս երկու բևեռի միջև։ Կարծում եմ, մենք շատ հաճախակի, հա, մենք հաճախակի արհեստականորեն փակում ենք հորիզոնը, սպասենք, թող սկսվի նախընտրական շրջանը, սպասենք, կգան հաստատ և նոր ուժեր, ես հիմա չեմ կարող ասել, թե որը կլնի այլ գրավիչ, բայց հենց այսօրվանից փակել ուրիշների ճանապարհ, ասելով, որ կան միայն այս երկու ուժը, կարծում դա այդքան էլ ճիշտ չէ։ Վերջ-վերջո մեր ազգի արմատը չի չորացել, և գալիս են նոր ուժեր, գալիս են նոր մարդիկ,
ca uriș mi ban vor iar că մտահոգությունը որոշակի ներշնչում։ Նայնը, որ մեր մոտ ոչ մի կերպ չի կայանում քաղաքական համակարգ, ինչ եմ ուզում ասել, մշտապես ստեղծվում են նոր կուսակցություններ և ստեղծվում են, այսպես ասած, մի լիդերով և իր սնկի պեջ աճում են այս փոքրիկ Հայաստանը։ Փոքրիկ տարաձայնություններ և արդեն նոր կուսակցություն, նոր կուսակցություն, նոր կուսակցություն։ Իրականում այդպես չի պիտի լինի, ինքը կուսակցությունը, յուրաքանչյուր կուսակցությունը պիտի լինի շատ ժողովրդավարական կառույց, որտեղ պետք է լինեն նաև տարբեր կարծիքներ, որտեղ եթե չեմ սխալվում, Հայաստանում գրանցված է մոտ 90-ից ավել կուսակցություն։ Այս փոքր երկրի համար սա մեծ շռայլություն է, առավել ևս, որ շատ շատերը մեկ անձի կուսակցություն են կամ պարզապես թղթի վրա գրված։ Նաև կուսակցական համակարգը պետք է կայանա։ Եվ այդ ժամանակ մենք կարողանանք նաև ավելի լավ ընտրություն կատարել, որտեղ ամեն անգամ, երբ որ ստեղծվում է նոր կուսակցություն, կարծես թե փորձում են ասել, որ մենք ոչ մի կապ չունենք նախորդ անցած կյանքի հետ, հա, և հիմա գալիս ենք ամբողջովին նոր, այսպես ասած, կուսական վիճակով, բայց ինչու ես պետք է դրան հավատամ, և ինչու ես պետք է հավատամ, որ ամբողջովին նոր մարդիկ, որոնք ոչ կենսագրություն ունեն, ոչ որոշակի քաղաքական պայքարի մեջ են եղել, աշխատանքի մեջ են եղել, նույնիսկ պետական համակարգի մեջ են եղել, կլինեն ավելի լավը։ Այստեղ երկ կողմանի ճանապարհ է, ընտրողի կողմից, ժողովրդի կողմից, շատ սթափ գնահատական այն ծրագրերի, որոնք կներկայացվեն, և նաև կուսակցությունների կողմից ևս մեծագույն հարգանք ընտրողի հանդեպ։ Իսկ ընտրակաշարքները կլինեն, թե չեն լինի։ Փորձ երևի կլինի, որովհետև դժվար է փոխել մարդու ուրեմն և չմոռանա, որ երկար տարիներ պարզապես շատ և շատ մարդիկ սովորել էին այդ ընտրակաշարքին։ Ընդ որում, ընտրակաշարք ասելով, ես չեմ ընտածում, որ սա վերաբերում է զուտ միայն գումար կամ պարարտանյութ վերցնելու։ Նաև պաշտոններ ստանձնելու խոստումներին և այլն և այլն։ Բայց մենք պետք է մի բան գիտասենք, սա մեր երկիրն է։ Մենք չենք կարող այս երկրում լավ ապրել մեր համակարգացների հաշվին։ Այնպես չի լինում, որ կացայում են մի տեղ է ջուրը երում, հա։ Զարգացած երկրներում աշխատում մի շատ կարևոր սկզբունք, որպես ես ինձ լավ զգամ, դու էլ քեզ պետք է լավ զգաս, որպեսզի ես հարստանամ, դու էլ պետք է հարստանաս, որպեսզի ես երջանիկ լինեմ, դու էլ պետք է երջանիկ լինես, այսպես շախկապացված ամեն ինչ իրար հետ։ Եվ կարծում եմ այդ սկզբունքով եթե մենք մոտենանք, հասկանալով, որ ոչ այ հիմա մենք կգանք իշխանության սրանց կջնջենք կամ հակառակ ինչ-որ բանով, այլ հակառակ այս երկրում մարդիկ անկախ իրենց քաղաքական հայացքներից բոլորը տեղ ունեն և բոլորը մեր եղբայրներն են։ Պարոն Բաբայան, Սյունիքի շուրջ տեղի ունեցող իրադարձությունները ինչպես եք դիտարկում, ինչ վտանգներ եք տեսնում, օրեոր թշնամին էլ ավելի ամրապնդում իր դիրքերը, փորձում է ամեն ձևով առաջանալ, իր դիրքերը առաջ բերել, որին ի պատասխան կարծես թե մեր կառավարությունը ոչինչ չի անում, այս ամենի վերաբերյալ ձեր կարծիքը։ Կարծում եմ, այստեղ կա երկու կարևոր հանգամանք։ Մեկը փորձն է վախացնել, որ անում է թշնամին, հոյակապ հասկանալով, որ վախեցած ժողովրդի հետ շատ ավելի հեշտ է հարցեր լուծել։ Եվ երկրորդը շատ կարևոր է, գուցե մենք մտածենք մեր անվտանգության գոտին ընդլայնելու մասին, որտեղ բոլոր դեպքերում փաստերը շատ կամակոր երևույթներ են, և փաստը կարող ենք արձանագրել, որ այն անվտանգության համակարգը, որը մենք մեր համար ընտրել էինք այս 30 տարի, նա այդքան էլ լավ իրեն չարդարացրեց։ Կա պարզ ճշմարտություն, չի կարելի պահել բոլոր ձվերը մի ձամբյուղի մեջ, հա։ Առավել ևս, որ այն ինչ որ կատարվում է հիմա Մինսկի խումբի կողմից, ես նկատում Ֆրանսիա, Ամերիկա, դա պարզ մեսիջ է, որ մենք պատրաստ ենք ապահովել ձեր տարածքային անկախ, բայց ձեր կողմից քայլեր են պետք։ Իդեք իմ մոտ այնպիսի տպավորությունը, որ մենք գտնվում ենք փոսի մեջ, մեզ ձեռք են
ուղուն որպեսի բարձ։ Մենք ասում ենք, չէ, մենք մեր ձեռքը չենք տա։ Պարզապես վերցրեք, մեզ հանեք, այդպես չի լինում։ Մենք էլ պետք է քայլեր անենք։ Մեր անվտանգությունը դարավոր կողմնորոշումների հետ կապ չպետք է ունենա։ Անվտանգությունը մնում է անվտանգություն, մարդկային կյանքը մեծագույն արժեք է, և պետք է մտածել բոլոր ուղիների մասին։ Պետք է ման գալ կողմնակիցներ, պետք է ման գալ ընկերներ, դաշնակիցներ է պետք ման գալ։ Մենք ցավոք սրտի ունենք մի քիչ նեղացածի կարգավիճակ, հա, հաճախակի։ Այս երկրից ենք նեղանում, այն երկրից ենք նեղանում, աշխարից ենք նեղանում։ Նեղանալ պետք չէ, աշխարը ապրում է այս կանոններով։ Պետք է ընդունել այս կանոնները և փորձել քո ազգային շահը տանել առաջ այստեղ։ Քո երկրի անվտանգությունը սրանից ավելի բարձր բան չկա։ Եկեք անկես խոսենք։ Մենք չենք կարող հայ ազգին նայել առաջիկա 20 կամ 30 տարվա հեռանկարով։ Մենք դարերից եկել ենք, դարերով գնում ենք։ Հայրը Սփյուռքում բոլոր դեպքերում դատապարտված են ժուլման։ Կլինի դա 100 տարի, 200 տարի կամ 300 տարի հետո։ Միակ տեղը, որտեղ Հայաստանը, հայ ազգը կարող է գոյատևել, զարգացնել մշակույթը, գիտությունը, տնտեսությունը, դա Հայաստանն է, սա մեր հայրենիքն է, սա մեր տունն է։ Եվ այս մեր տան անվտանգությունը բոլորիս առաջնային խնդիր է։ Կարող են շատ տարբեր առաջարկություններ լինել, նախագծեր լինել, բայց խնդիրը մեկն է, սա է, սա մեր տունն է ու վերջ։ Սա դիկել ոչ մեկին չի կարելի, սա վերջնական որոշումը պետք է լինի բոլորի համար։